Սոցիալ-տնտեսական ձախողումների եւ արդեն վրա հասած ճգնաժամի շարունակությունն է։ Տնտեսագետը այսպես է բացատրում կառավարության այն որոշումը, որով մի շարք ոլորտներում հանվում է երաշխավորված ֆինանսավորումը։ Բարև ձեզ, հարգելի գործընկերներ։ Գործադիրի վերջին նիստում ֆինանսների նախարարը որոշել էր հարցը չզեկուցել, բայց Ատոմ Ջանջուղազյանին դա չօգնեց մեծ աղմուկից խուսափել։ Կառավարությունը ցանկացած պահի կարող է փոխել գիտության, կրթության, տեղական ինքնակառավարման մարմինների, պետական գույքի կառավարման, նաև մարդու իրավունքների պաշտպանի գրասենյակի 2021 թվականի համար հատկացված ֆինանսավորման չափը։ Կրճատում են միպի ծախսերը, իսկ այսօր իմ գնահատմամբ նաև պետական մարմիններից այսպես միակ աշխատող եւ ազգային շահ առաջ մղող գործանող կառույցն է, արդեն հաջորդ փուլում սպասեք, որ կլինեն զանգվածային ազատումներ պետական կառավարման համակարգում, չունեն դրա այլ ընտրանքը, որտեւ շարունակում է տնտեսությունը անկում ապրել։ Ուզում եմ տեղեկացնել, որ Հայաստանի տնտեսությունը ճգնաժամային վերականգնման առաջին նշաններն է ցուցադրում։ Այնքան են կեղծել ու ստել, որ իրենք են խճճվել իրենց ասելիքի, իրենց հրապարակումների եւ ընդհանրապես իրենց մոտեցումների մեջ։ Հպարտ քաղաքացիներին էլ կարող են խճճել, բայց մասնագետներին ոչ։ Փաշինյանի եւ նրա կաբինետի հայտարարությունները տնտեսագետները համեմատում արձանագրում են, գործող վարչախումբը շարունակում է հանրությանը ստերով կերակրել։ Էկոնոմիկայի նախարարը օրեր առաջ խոսում էր միլիարդավոր դոլարի ներդրումների մասին, երեկ իմացանք, որ այս կրճատումները նաև պետական համակարգ եւ ընդհանրացիկ սոցիալական ծախսերի պայմանավորված են, որովհետեւ ներդրումներ չկան մեր երկրում եւ չեն կա։ Հիմա ֆինանսների նախարարին հավատամ, վարչապետին, որը ասում էր, որ արդեն փետրվարին ՀԴՄ-ները ավելացել են եւ հարկայի մուտքերը ավելացել են, թե էկոնոմիկայի նախարարին, թե առողջապահության նախարարին, որը կանխատեսել ում է նորից ուրեմն համավարակի նոր հետևանքներ, նոր խնդիրներ նաև տնտեսական ու սոցիալական։ Որոշ ոլորտների ֆինանսավորման կարգը փոխելու մտադրություն կառավարությունը դեռ մինչև պատերազմն է ունեցել։ Մի պահնահանջել էին, բայց երեք կարելի ասել թաքուն որոշումը ընդունեցին, որ Հայաստանը շուտով հումանիտար աղետի առաջ է կանգնելու, տնտեսագետները ահազանգում էին մինչև պատերազմը։ Պետական վիճակագրությունն էլ նույնն է ասում, տնտեսական ակտիվությունը 6-7% նվազել է, զուգահեռ գներն են աճում, իշխող ուժին մնում է դիմել կացնային մեթոդների։ Մի օր հաստատ համոզված եմ, որ ինչպես այդ Իսկանդերի օրինակով մի օր կասի, որ իրեն սխալ են զեկուցել ուղակի, եւ այդ սխալ զեկուցողները այդպես էլ կմնան ստվերում։ Տնտեսության մեջ բեկում տնտեսագետի կարծիքով կարող է լինել միայն քաղաքական փոփոխությունից հետո։ Այս իշխանությունը տնտեսությունը փրկել չի կարող, միջդեր ձախողումների համար մեղավորներ միշտ կգտնեն։ Մեղավորներ էին նախկինները, հետո վատ աշխատող չինովնիկները, հետո մեղավոր դարձան աղքատները, հա, չմոռանանք, որովհետև իրենց գլխում էր այդ աղքատությունը, եւ այսպես շարունակ։ Կարնե Մանգասարյան, Մուշեղ Սիմոնյան, Հայլուր։